Քանի որ Դավիթ զբաղվում է սողուններով, հա, ասացիք, ես ուզում եմ նաև հարցնել ձեզ, թե ինչպես եք կարողանում նրանց վարժեցնել։ Ուզում եմ, որպեսզի այս հարցին պատասխանեք, բայց գովազդից հետո, հա, մի փոքր մեր հեռուստադիտողներին էլ հնարավորություն տանք, որ նրանք ուշքի գան և անպայման անդրադառնանք այդ հարցին։ Իսկ հիմա գովազդ մեր եթերում, սիրելի հեռուստադիտողներ։ Առավոտը Շանթում ծրագիրը շարունակում է իր աշխատանքը ուղիղ եթերում։ Մենք անսպասելի էր, չէ՞։ Մենք բազմաթիվ կենդանիների հետ հնարավորություն ունենք այսօր շփվելու և հուսով ենք, որ կարողանում ենք փոխանցել ձեզ այն տրամադրությունը, որը հիմա տիրում է մեր տաղավարում։ Մինչ անդրադառնալը, ում անդրադառնանք, սկզբից կապիկին, թե ուզում ենք հասկանանք սա ինչ կենդանի է։ Սա շինշիլա է կոչվում։ Ահա։ Ապրում է, ապրում են հարավային Ամերիկայում, Պերու, Չիլի, Լեռնային հատվածներում, շատ ցրտադիմացկուն կենդանիներ են։ Հարավային Ամերիկայում ասացիք։ Բայց ցրտադիմացկուն են։ Բայց Լեռնային գոտիներում։ Ահա, Լեռնային գոտիներ։ Բավական մոտ 2000 մետրից բարձր գոտիները։ Ասեմ, որ ամենաթանկարժեք մորթին է այս քանի եւ ժամանակին շատ լուրջ, ուրեմն ես եթե չեմ սխալվում, Հայաստանում շատ պահողներ կա։ Այո, չէ, այո, մորթու համար գուցե, մորթու համար, բայց մորթին կարող է որակը ունենալ, ասենք, Հայաստանում եւ այնտեղ, որտեղ նրանց բնական ապրելու միջավայրը։ Ես ասեմ, խնդիրը դա չի, եւ ընդհանրապես մենք դեմ ենք կենդանիների մորթուց մուշտակներ, ուրեմն, պատրաստելու։ Եվ ասեմ, որ նախորդ դարի սկզբին գրեթե ոչնչացված էր բնության մեջ, հենց մորթու հետ կապված, շինշիլան։ Շինշիլան։ Եվ վերականգնվեց, կարողացան բաց թողել բնության մեջ։ Չէ, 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 լրիվ։ Եվ տնային պայմաններում երեխաների համար եւ տանը որպես կենդանի պահելու շատ հարմար եւ հաճելի, ուրեմն, կենդաններ են իրա։ Կրծող է, չէ, բայց ամեն դեպքում չի կարող տան տանը բաստովված չի, անպայման պետք է ուրեմն իրեն անկյունը, դա վանդակի մեջ, բայց կարելի է բաց թողել տանը, նրանք շատ ճարպիկ են, բազում են։ Օրինակ, գիտեք, շուն պահելը կամ կատու պահելը բավականին օգտակար է, հա, երեխաների համար հենց անմիջապես։ Նրանք հոգ են տանում այդ կենթանի մասին, վերջապես շունը, օրինակ, անձամբ ես պահել եմ շուն, շատ հավատարիմ է, հա, երեխան զգում է այդ կապը կենթանու հետ։ Օրինակ, շինշիլա պահելու օգուտը երեխայի համար որը կարող է լինել։ Ես հակառակը կարամ լրիվ ասեմ, դուք կարող եք ասել, շինշիլան դեռ կատնասուն է եւ բավական իգրիվ ինքը խաղում է, ճանաչում է տիրոջը։ Իսկ այս դեպքում ինչպես դուք կասեք, երբ որ երեխաները օծեր են պահում տանը եւ մեծագույն, ուրեմն, ստանում են նորից այդ պատասխանատվությունը եւ դրական լիցքերը։ Էական չի ինչ կենթանի եք պահում, էականը ո՞նց է, ուրեմն, երեխան ինչ պատասխան եւ ինչի երեխան, յուրաքանչյուր հատկապես երեխաները այդ պատասխանատվության խնդիրը ունեն։ Մորթին փոխել է, ինչ որ երկար, այո, արդեն զմրանամիսն է հիմա եւ տեղափոխությունից նրանք շատ անգամ ուրեմ վրթողված մորթին ճանչերով բանեն անում, փոխում են իրենց վրայից։ Շատ փափուկ է։ Մենք հիմա ներկայացնենք մեր Դավիթ մեզ ներկայացրու, խնդրում եմ։ Փոքեց։ Ինչ փոքեց։ Մորթին մի փոքր։ Սա մարտիշկա է կոչվում։ Մարտիշկա։ Հա, տարածված են Հնդկաստանում, հիմնականում, հա, կապիկի տեսակ է։ Ինքը չի կծում։ Չէ, ինքը ընդհանրապես չի կծում, մեր մոտ վարժեցած են կենդանիները, ուրեմն բնակվում են հիմնականում անտառներում, ծառերի վրա։ Մինչ ծրագիրը սկսելը Կարենի հետ մենք, ես Կարեն մի հարց տվեցի, լինում են դեպքեր, երբ մարտիկ ուզում են տանը պահել կապիկ, առնում են, ասենք, այո, իհարկե, լինում են դեպքեր, բայց ասեց, որ շատ երկար չեն կարողանում։ Նայած կենթան, նայած ինչ կենթանատեսա կոնկրետ, դա վերաբերում է կապիկներին, որտեղ իրանք ահավոր չար են։ Ոնց որ տանը այս մի կապիկը ոնց որ 5 երեխա լինի փոքր տանը, ահավոր շատ դժվար է խնամելը, հետո իհարկե դա մեծ պարտականություն է, որովհետև կան բազմապիսի է իրանք ռացիոնը, կերակրատեսակները, իհարկե պետք է մասնագետ լինել, ցավոք սրտի մարդիկ գնում են սկզբից որպես ինչ-որ խաղալիք տան, ասես երեխայի համար, հետո հրաժարվում են, հա, դա այսօր մեր տաղավարը վերածվել է
թեթև ջունգլիների, որովհետև մեզ մոտ հիմա այնպիսի կենդանիներ են, որ Հայաստանում չեն հանդիպում։ Օրինակ Տաթևը հիմա պարացնում է թութակին։ Թութակի անունն է Պեդրո։ Պեդրո, հիշեցնենք, որ մեր հյուրերն են այսօր էքզոտարիումի տնօրեն Կարեն Մարտիրոսյանը եւ Դավիթը։ Դավիթի ձեռքում Արամայիսը ներողություն, Դավիթը մեզ լքեց։ Արամայիսը մինչև կպարացնի Տաթևը Կապիկին, բայց փարեց, ոնց պիտի անեն, որ փարի ընթացքում փարի դա։ Ահա, Պեդրո փարում է, փարի, Պեդրո։ Լեզու։ Պեդրո փարի։ Իրան մի նայեք դու, ինքը փարի։ Ես չնայեմ իրեն։ Բանի տեղ մի դիր։ Հնարավոր չէ ի դեպ նրան բանի տեղ չդնել, որովհետև շատ գեղեցիկ թութակ է։ Ինչ օրինակ։ Ինչպիսի։ Հա։ Պեդրո ջան, փարի, Պեդրո։ Փարի Պեդրո։ Պեդրո, խնդրում եմ, բարի։ Բարի Պեդրո։ Բարի, բարի Պեդրական։ Ինչպես է, մի երկու բառ ասեք Կապիկից, նա ամանորյա շոր է ակել, ինչպես նկատեցինք։ Ինչպես անցկացրեցին կենթանիները ամանորը, նրանց համար հատուկ լավ կերեր եղան, լավ պատառներ, այսպես ասած։ Անկախ տոնային ուրեմն իրավիճակից ասեմ, որ կենթաների ռացիոնը չի փոխվում, որովհետև եթե մենք սկսենք տոնական կերակրել եւ կապչունի տոնա թե տոն չի, իրենք հատուկ իրենց կերերը պարտադիր պետք է ստանան բոլորը։ Եվ իհարկե մենք շատ խիստ ձևի հետևում ենք, որ այցելուները չկերակրեն այդ օրերին, աղանդներ, տարբեր շոկոլադներ, բաներ, որ չթունավորեն կենթաները։ Իսկ ասենք եղել է դեպքեր, որ կենթանին կենթանուն վնաս տա ձեր մոտ։ Ոչ, քանի որ քանի որ դուրս գա եւ ուտի Կապիկին կամ չէ, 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 Աստված չանի այդպիսի բաներ, բոլորը շատ ապահով վիճակում են։ Իհարկե շատ ճիշտ է, հակասող կենթաններ են իրար, օրինակ այս գեղեցիկ Կապիկը ուղակի կերակուր է հանդիսանում պիտոնների համար կամ շինշիլա։ Հա, իհարկե։ Ես մի հարց ուղեցի Դավիթին, նա չպատասխանեց ցավոք սրտի, որովհետև գովազդ էր։ Ամեն դեպքում ուզում եմ, որպեսզի դուք պատասխանեք այդ հարցին։ Ինչպե՞ս եք կարողանում ընտելացնել Կապիկներին։ Կապիկներին ընդհանրապես ավելի հեշտ է ընտելացնել այլ կենթանիների հետ համեմատած։ Մի քիչ դժվար է։ Ավելի դժվար է, որովհետև իրենք իրանց հագցերը ունեն։ Վայրի են։ Եթե խիստ վարվես իրենց հետ։ Ահա։ Եթե փոքր աննշան ասենք թույլ եղած իր հանդեպ, ասենք ինքը կսկսի երես առնել կոպիտ ասած, հա՞։ Ձեր միկրոֆոնը շատ չոր կոպիկ է, ես ոնց հասկանում եմ։ Բոլոր կոպիկներն են, չէ՞, խելո կոպիկ։ Դե լավ, իսկ Հայաստանում կա մի այնպիսի կենթանի, որը նույնպես մտնում է ձեր այսպես ասած հավաքածուում։ Հայաստանի որ նույնպես էկզոտիկ կենթանի է եւ ասենք նախ ասեմ էկզոտիկ կենթաններ հասկացողությունը շատ անգամ ես միշտ մեր ուրեմն հարց եմ տալիս, ասում եմ ով կարա ասի ճնճղուկը ինչ գույն, հա բոլորը ասում են մոխրագույն, շականակագույն, շականակագույն, մոխրագույն, ճնճղուկի վրա մոտավորապես 10 ձևի գույն կա, էլի ուղղակի կանգառներում քաղաքում ոչ մեկ չի, ստեղ մատուցման խնդիր է, յուրաքանչյուր կենթանի էկզոտիկ կարա դառնա, եթե ճիշտ մատուցվի։ Հա, եւ մարդիկ շատ անգամ իրենց կողքը չեն նկատում, նույն մեր Հայաստանում բնակվող կենթաներին։ Իհարկե ունենք տեղական տեսակներ, մենք ունենք փոքր հատված, որտեղ ցուցադրվում են տեղական տեսակները եւ առաջի հերթին թունավոր եւ ոչ թունավոր օծերը եւ բոլորին ուրեմն բացատրում ենք, որ տարբերանշանները թունավորի եւ ոչ թունավորի կարողանան բնակիչները պատկերացնել։ Իսկ Փաստորեն բոլոր կենթանի Ինչ ես մեր Կուկունյանը ինքը նեղվեց, որ իրան ուշադրություն չենք դարձնում եւ խանդում է Պեդրոին ուժը, շատ։ Իսկապես խանդում է։ Երկու բառ ասեն։ Նա երկ Կուկուշյան Ապրես։ Դե քիթիկը մի հատ է բռնի։ Ապրես։ Քիթիկը։ Ապրես։ Դե մի հատ քշուցու։ Ապրես։ Մի քիչ իհարկե տաղավարում նրանք շատ լարված են, որտեվ էս լույսերի բաների խնդիրը կա, բայց մալազեց, լավ է փոխում։ Իսկ միայն ձեր բար կարող է ասել։ Չէ, չէ, այցելուն ինք շատ մոտ 15-20 բառից ավել խոսում են, փոքրիկ նախադասություններ, հենց դուրը թակում են, ասում են ով է։ Ես ինչ ասեմ, որ ինքը ասի, թակեմ։ Մի հատ է։ Ով է։